Հայցին ջան, մի քիչ էլ ձեր հետ խոսամ, չներանաք, թե չես շվեդ, մվեդ, դանյացի, տո վրացի, ինչ ասես, խառնվել են իրար, որ խառնա շատ, խառնա ուշադիր հետևեք ժողովուրդ, կառնավալը մեծացնում ենք, շրջանակները հեսա մեծացնում ենք, տախուր մի ապրեք, գոնե մի քիչ զվարճանանք, այբալ եմ կինոներ եմ սարքում, հեսա հաղորդումներ եմ սարքում, իրար հետ խնդանք, են քաքը Լավա, չէ՞, մի հատ քաքի լստից ինչ ու եղես, տից քաք ծփեն կտե, տից քաքը ծփեք դես ու դեն։ Հələ լսեք։ Մեր հայրենիքեն կռունգը մը ձեզ ինչ կբադմե։ Ասանք։ Աստեղեն նամակ մը գրած ենք հայրենիք ոստիկանություն։ Police AM, you know? Անաշ չէ, հավայի մավայի ընդե ծանոթ մանոթ ես իմ չէ, այտենց ավանդական չէ, օրինական։ Մի հատ էլ է պետք տենանք, ու ես սաղ թարգմանենք ես անգլերեն։ Պատմենք ասենք ժողովուրդ։ Դուք էլ տեսեք, մենք էլ տեսենք, նրանք էլ տենանք, ես ի՞նչ ա կատարվում ստի այբալամ, ասենք մարդ։ Մի հատ հարցում անում, Police AM, օֆիցիալ է, կառավարություն, բան, միլիոնով փող ա դրած, արա, միլիոններով։ Որ սրանք վեբսայթ ունենան, ես ունենան, ունեն։ Այդքան միլիոններից հետո մի հատ վեբսայթ ունեն։ Police AM դես դեն ու հարցում է արվում, օֆիցիալ է, ու մեկ էլ պատասխան է գալիս ընդեղից, ու այդ մեյլը, որից պատասխան է գալիս մեր ոստիկանությունից, արտասահմանից արած, մարդու իրավունքներ, ֆլան, ֆստան, գրանտ, մրանտ, ու ոչմ գիտեք, ու պատասխանա գալիս, ինչ հասցեից, կարծ մի հատ տիլնի անուն ազգանուն, չէ, սաղ աշխարհում տենց է, անուն ազգանուն, Police AM, կամ, եթե լավ, անուն չեն ուզում ասեն, ասում են ասենք, բաժանմունք, Police AM, քարտուղարություն, Police AM, կոնտակտ, հասկացանք, ով չգիտի, Պոլիսից բացի երևի ով ասես գիտի։ Կոմունիկացիա է, այդ որ ասում կոմունիկացիա, այս այն չէ որ հարց տվիր ընդիս տշին, չէ։ Ստիս գրում է մեյլը հելը սրանց։ Անչափահաս կետ, հելը տեսեք, արտասահման նամակ են ղրգում մեր ոստիկանությունից, մի ոս լուրջ վերաբերվես այ մարդ այդ երկրին։ Անչափահաս կետ քաքվը KHKGV անիմաստա ու ամենակարևորը արա Rambler.ru արա մեր ոստիկանությունը օֆիցիալ հարցերը օֆիցիալ պատասխանները նստցնում է ռուսների Հələ չկա է բանման, հələ ոչ մի խոսակցություն չի սկսել, հələ դես դեն ընդամենը մի հատ հարց է տրվել, եթե հեսա գգանք այդ հարցին։ Սրանք, հələ չեն իմանում ինչոց է արդեն նախորոք, նստացնում են մեր պետական կոմունիկացիան, ռուսական սերվերում, այն էլ ինչ սերվեր, արա, արա գոնե մի հատ Police AM-թո դնեն անունը էլի իրանց մոտ պահեն, արա, ես ձեզ սովորացնեմ, տենց բաները, լավ, սովորացնեմ, նույն սերվերը, փոխանակ ես Rambler, Mambler, դես դեն, դնում եք Պուտինի պադվալը, բայց Police AM-ա գրում, արա, Rambler.ru-ի փոխարեն, սի անցանք, հենց սկզբից, առաջի վարկյանից, կարաս սկանանես, Ու տենաս թե այս ինչ որ արա, այս ինչ որ է այս երկիրը, տղեք, բաս մեկ ծրագրավորող եք, այս է կենեք, ցիվիլ ռայթ եք, իրավա պաշպան եք, ես իմ ինչ եք, հարգելի էլեկտրոնային հասցեի օգտատեր, Չի լնի էլի, քաղաքացի ես ինչ են կամ հարգելի կազմակերպություն դես դեն։ Ես յանի մենք շուստրի տղեք ենք բիթի ենք, որ այդ էլեկտրոնային հասցնը տենցա, բայց դու կարող ապատահի դու չես, չէ չէ ինքնա։ ՀՀ ոստիկանության Police AM պաշտոնական էլեկտրոնային կայքին ուղարկված ձեր մեծատառով դիմումը ստացվել է ՀՀ ոստիկանության
KHG վարչությունում, այսուհետև KHGV, այդ ինչ արա, քեֆոր չենք տալի, բայց գիտեք, չէ, նկատի ունեցեք, որ նկատի ունեմ միշտ, այն ինչ որ կարդացել եք, գնացեք հետ եկեք, բայց չենք քրֆում, որ չասեմ, լավ, որ գրում ես, բայց սենց չէ, երբեմն, մեկ-մեկ, ոչ այսօր. Դիմումի ընթացքը սահմանված կարգով, սահմանված կարգ ունենորա, լուծելու համար խնդրվում են ներկայացնել ձեր նույնականացնող տվյալները, այսինքն ասենք, թե նույնականացնող տվյալ կարտաշկա դես դեն չունեմ, բայց ասում եմ Բին Լադինի հորոխպոր աղջիկը գալիս է նեսանդը ես իմ ինչ գմփսն են դես դեն չեն գնա նայեն, էլի մինչև այդ կարտը չնուն, օրինակ, ձեր տվյալները, անուն, ազգանուն, հայրանուն, հորանուն, արա դուք ռուս չեք, արա հոր անվան հետ դուք ինչ հասցե եւ արա մի հատ էս շեդևրը լսեք, էս շեդևրը, եւ ողջամիտ ժամկետում ներկայանալ այդ ԿՀԳՎ քֆուրը դիմում նշված հանգամանքների շուրջ անհրաժեշտ պարզաբանումներ կատարելու համար, այս բարդեր չէ, չհասկացաք, եսի նշանակում է արիստեմ, մենք ես բռնենք, տպենք, ասենք, արա դու ինչ գործ ունես մեզ հարցերս տալի, դո դու ով է, այն մոտավորապես այդպես տեսել եք, չէ, էս ռոժը հիմա որ սենց, այն գրականություն, իրականություն, սիրելիներս, ես կարող եմ ձեր հետ խոսել նախագահի լեզվով, դու գիտեք, որ ես տիրապետում եմ մեր մարգարիտ լեզվին, մեր չքնաղ լեզվին, մեր բյուրեղյա մայրենուն, իհարկե ես այդ լեզուն էլ գիտեմ, և որովհետև ուշադրություն եմ դարձրել լեզվին, միայն այդ լեզվին չէ, որ ուշադրություն եմ դարձրել, այլ նաև ամբողջ, և անգամ, ես տղեկ ջան, հիմա մի քիչ սենց խոսանք, որտև ձեր մեջ չի մնացել այն լեզվով խոսացող առանց ժեստերի բաների, ասենք խոսաս, որ իձոտ չէ արա եսի, եսի որ հանգարց հետ մեր հետ խոսմա սիրելիներ ես չի կարելի, լսեք ուշադիր, կոմունիկացիա, գիտություն եվ էլ են ասում են, արա աշկարնի ստապուշ գետեր, արա չէ, արա կատամ գլխներիտ, արա ամենակ կրոտոյներիտ, ես լեզ ունեք դուք հասկանում, ու մի հատ էլ որ գամ ու տամ ամենան կրուտոյներիտ գլխիտ, ամպայման պտի անեմ, մեկի ներկուսիմտի ջոգ եմ կաց ու տակ կծեմ են ամենան կրուտոյներից, որ դրանից հետո սրանք ասեն, արա եկեք մի հատ խոսանք, խոսանք, արա խոսանք, մարդավարի հետո դրանար է, դուք ինձ չթողեք իմ երկրում, ես խոսեմ, տենց չի կարալնի, ես ձեզ կստիպեմ լսել, բոլորիտ, են նախագաներից սկսած մինչև ով ասես, ու արդեն գիտեք, արդեն այդ կան գրականություն կա ինչ կան է չուզենակ, արդեն բակվում կան է, արա մի տարի առաջ ալամ աշխարի հեռուստատեսությամբ, ալ ջազիրա, բաքվի հեռուստատեսությամբ հայ գերաղը, մի ախմախտ մարդ, Ստոկհոլմից, ասմ էրեխիս գողացել են, գրգել են ընդեղ, անհնար արա, դուք եթե դուք չգիտեք, թե բաքուն հայերի մասին ինչ ասում, նախ հենց մի հատ ձեր ազգային անվտանգության շեֆով, աշխատողներով, մի հատ ոստիկանությունով ծերից ձեր մի հատ էլ հելեք, օլորվեք, պատվեք ու սիկտիներդ քաշեքը տեղից, չեն կրվում, եթե դուք չգիտեք, որը տենց հայտարարություն արված է, գիտեք, հանգարդ սատանի մայլում քյանդրբազություն չանեք, օրենքը ինչ ասում, արա, հետաքնություն պտի սկսեք, սկսելեք հետաքնություն, հարց ա տրվել ձեզ, արա, հարց, տրվել ա անուն, ազգանուն, երեխայի առևանգման փաստի վերաբերյալ հայտարարություն է, արա հայտարարություն, արա հեռուստատեսություններով ֆրֆրացած,
Ու դուք էլ գիտեք, որ սուտ է, սաղդ նախօրոք, բոլորդ գիտեք սուտ է, բայց կա կարգ, արա, պետական կարգ, արա, այ իշի տղեք, հելը միատ գրած վազելով գնացեք հետ, նախկին տվյալներով հելը գրանցեք, մի տարի առաջ, հեսը թե չէ գլխներդ գիտեք չէ ինչ եմ սարքում, արակ, շատ արակ, գնացեք գրանցեք, որ այդ վաղթ, որ հայտարարությունը արվել, դուք դա գրանցել եք, հետաքնություն եք արել, գրեք էտե, որ զանգել եք ինձ, հա, զանգել եք ինձ, հեռախոսը չունեք, իշի տղեք, եվ որ ուզում եք ինձ բռնեք, կանչեք, հոդված դնեք, բերդ գրգեք, ունեք, չեմ թաքցնում, մեյլս ստեղ է, հե, ինչ եղա, վարա, գրեք, գրեք, որ զանգել եք, ուզում եք, ասեմ զանգել եք, թե են, որ գյոզերով եք զանգում, դրան է կգանք, արա, սաղ կգանք, արա, դու կարծում եք կարակ ինձ, ինչ-որ բան անեք, որ ես հետ գնամ, չէ, ես ավելի կգամ առաջ, դուք, որ իմ դեմը քար դնեք, որ ինձ խանգարեք, ես ոտս կդնեմ այդ քարի վրա կբարձանամ, և տենց է եղել, 25-30 տարի, յուրաքանչյուր ակցիան ձեր իմ դեմ, ինձ ուժը տալու, բազմապատկվելու է հարյուրապատիկ ու խփի ձեր ապուշ երեսներին, արա խելոք մնացեք, եշի տղեք, հլը երեխիս հանգիստ թողեք, լավ, կոմունիկացիա, ոնց հասցնես տեղ, միտքդ, այս շիրի գլուխը, որ համառորեն ուզում են քեզ չլսեն, չես կարա չլսես, կկապեմ ոտը ձեռը ծառից կխոսան, մինչև ես կլսես, կհաստատես տակը կստորագրես, նոր կգնաս, այ բան, ու դու գրանցել եք հիմա ասում եք, դա, թե չէ, որտեղ գիտեք, չէ, ոստիկաններ, դպրոց գնացել եք, բան եք արել, որ անգամ մեդիայով արված հայտարարությունը բավարար հիմք է, որ դուք գործ սկսեք, եւ հիմա ինձ բացատրեք գործ սկսել եք, թե ոչ, ու ինչի չեք սկսել, էդ էլ պիտի բացատրեք, այդ մարդը ձեր մեջ ֆորֆրում է, գալիս է ստեղ երկրորդ անգամ է գյոզերով երեխիս գողանում ու ներկայանում է երեխիս ծյոծյա, որ ես չիմանամ, որ դա ջաջայա, եթե մերեք ունեմ, ինչը չէի անի հաստատ, որտև մերեք ունացա վաղուց վրեն խաբար չկա, ու բոլոր նրանց, ովքեր էտ է սատենի մայլում կյանդել բազություններ են անում, մեր ներեք ունված արդեն, ու իմ նպատակը իրանք չեն, արա, իրանք չեն, թե չէ արդեն մեյդները փռած կլներ թաղումն ու քարսունքն ու յոտն ու ես իմ սաղ արած, կերած, քաքած կլնեիք արդեն, դրանք իմ խեռին չեն արդեն, հիմա ոստիկանություն, ես բաներին պատրաստվեք, հեսա գալիս եմ լուրջ հարցերը դնելու ձեր առաջ ու սաղը թռնելու է կտից, գիտեք չէ, բարև ձեզ, հաջող ձեզ, մտացեք, գրեք, գրանցեք, հնարեք, արա գործը հնարեք, գործ սարքելուց ինչ ասես հնարում եք, ես շի տղեք, հեսա ես եմ ձեր վրա գործ սարքում, հլը միատ նստեք կտե, գրեք, արա, դուք բացել եք ես գործը, հայտարարությունը արվել, ինչ եք արել, նամակին չեք պատասխանում, հիմա սենց հեսա անգլերեն, ֆրանսերեն, ալամ աշխարերեն, ես հարցերը գալու է դեմներդ, ես հարցերը գալու է, խաղաղ չլնի մոլոտովի կոկտելներով է գալու, հհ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